շարունակենք մեր սերտողությունը։ Փառք ես Տեր Աստված մեր, ամեն։ Որդիակի մի մոռանա իմ օրենքը, հապա քո սիրտը թող իմ պատվիրանները պահի։ Քանի որ քեզ երկար օրեր ու կենդանության տարիներ ու հաջողություն պիտի ավելցնեն, ողորմությունն ու ճշմարտությունը թող քեզ չթողեն, դրան քո պարանոցի վրա կապիր, քո սրտի տախտակի վրա գրիր դրանք, այն ժամանակ Աստծո և մարդկանց առջև շնոր ու բարի համարում պիտի գտնես, քո բոլոր սրտով տիրոջը ապահինիր, և քո իմաստությանը մի վստահիր, քո բոլոր ճամփաների մեջ նրան ճանաչիր, ու նա քո շավիղները պիտի ուղի։ Դու քո աչքի առջև իմաստուն մի եղիր, տիրոջից վախեցիր ու չարությունից երկաշվիր։ Այս քո ջղերին առողջություն և քո ոսկորներին պարարտություն պիտի լինի։ Տիրոջը պատվի քո ստացվածքով և քո բոլոր բերքերի երախայրիներով և քո շտեմարանների արատությունով, շտեմարանները արատությունով պիտի լցվեն ու հնձաններից նոր գինին դուրս պիտի թափվի։ Որդիա, տիրոջ խրատը մի անարգիր ու նրա հանդիմանությունից մի թուլանա, քանի որ Տերը իր սիրածին խրատում է, ինչպես մի հայր իր սեփական ծավալը, սիրական ծավալին է անում։ Երանի այն մարդուն, որ իմաստություն կգտնի, և այն մարդուն, որ հանճար կստանա, քանի որ նրա շահը արծաթի շահից լավ է ու նրա արդյունքը զուտ ոսկուց։ Նա գոհարներից պատվական է, ու քո բոլոր ցանկալի բաները չեն կարող նրան հավասարվել։ Նրա աս ձեռքի մեջ օրերի երկարություն ու ձախ ձեռքի մեջ հարստություն ու փառք կա։ Նրա ճամփաները հաջողական ճամփաներ են, նրա բոլոր շավիղները խաղաղություն են։ Նա իրեն հարողներին կենաց ծառ է ու իրեն բռնողներին երջանիկ է անում։ Տերը իմաստությունով հիմնեց երկիրը ու հանճարով հաստատեց երկինքը։ Նրա գիտությամբ անդունները պատրվում են ու ամպերը ցող են կաթեցնում։ Որդյակին, սրանք քո աչքերի առջևից թող չգնան, իմաստությունն ու խոհեմությունը մոտդ պահիր, ու քո հոգուդ կյանք ու քո պարանոցի ծառ թող լինեն։ Այն ժամանակ ճամփան ապահովության պիտի քայլես ու քո ոտը պիտի չսահի։ Եթե պարկես, չպիտի վախենաս, եթե քնես, քունդ անուշ պիտի լինի։ Պիտի չվախենաս հանկարծահաս վախից, ոչ էլ անբարիշտների կորստից, երբ գա, քանի որ քո հույսը տիրոջը պիտի լինի, և քո ոտքը պիտի պահի, որպիսի չբռնվի։ Երբ ձեռքիցդ լավություն անել կգա, կարոտ եղողից մի խնայիր։ Քու դրացում բնավ մի ասա, գնա ու դարձյալ արի, և վաղը կտամ, երբ քո մոտ կա։ Քու դրացու դեմ չարություն մի մտածի, քանի որ նա վստահությամբ քեզ հետ է բնակվում։ Առանց պատճառի մարդու հետ մի վիճիր, երբ նա քեզ չարություն չի արել։ Բռնավոր մարդուն մի նախանձիր ու նրա ճամփաները բնավ մի ընտրի, քանի որ ծուր մարդը տիրոջ առջև պիղծ է, ու նրա մտերմությունը արդարների հետ է, բայց նրա մտերմությունը արդարների հետ է։ Անբարիշտ մարդու տան մեջ տիրոջ անեց կգա, բայց նա օրհնում է արդարների բնակարանը։ Հիրավի նա ծավր անողներին ծավրում է, բայց խոնարներին շնոր է տալիս։ Իմաստունները փառք պիտի ժառանգեն, բայց հիմարների բարձրանալը անարգանք պիտի լինի։ Ես ինչի եմ կարդում, եթե մեր ընտանեկան կյանքում, մեր անձի համար, մեր կնոջ ամուսնու կամ մեր ծավակների համար այս օրենքները չեն կիրառվում, անիմաստ բաներ են կան։
հատկապես այստեղ ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնել։ Տեսեք ինչ ա թվարկում, որդիակի մի մոռանային օրենքը, հապա քո սիրտը թողին պատվիրաններս պահին աստրոբարին, քանի որ քեզ երկար օրեր ու կենդանության տարիներ ու հաջողություն պիտի ավելացնին։ Ուրեմն, տիրոջ օրենքը միայն սրանք ա մեզ տալիս։ Օրենքը, որ օրենքը, մենք կասենք Մովսեսի ձեռքով գրվեց, ում ձեռքով գրվեց, շնոր եկավ, Հիսուսն եկավ, նույն Աստվածն ա հետանողը, Մովսեսի օրենք տվողն էր նույն Հիսուս Աստվածն էր, Սուրբ Երրորդությունն էր, և Աստված ժամանակավոր մարդուն պետք չեղած բաներ չի տալիս, այս օրենքը ուսուցիչ է, որ մենք շնորի արժեքը հասկանանք։ Այսինքն ես լավ հասկանում եմ տեղեր կա, ես ուզում եմ, ոնց որ Արաքյանն ասում, լավը անեմ ու վատն ա դուրս գալիս, իմ մեղանչական բնությունն ա փչացնում։ Հիսուսն եկավ, շնորը բերեց, ի՞նչ լինի, որ երբ ես իմ տկարությունը, իմ մեղքը, հանցանքը տեսնեմ, ասեմ Հիսուս, զորացրու, ուշ տուր, մեղքին հաղթելու շնոր տուր ինքդ ա, համաձայն եք։ Հիսուսը չի եկել մենակ մեր մեղքերը ներելու, Հիսուսն եկել ա, որ մենք մեղքի սատանայի մեր բոլոր ցանկությունների դեմ հաղթանակ տանենք, ողորմությունն ու ճշմարտությունը քեզ չթողեն, կթողեն, եթե մենք թողենք, իրանք էլ մեզ կթողեն, ճիշտ ա, դրանք քո պարանոցի վրա կապիր, ինչի՞, ինչ որ շատ անհրաժեշտ ա, վզներից են կապում, չէ՞, որ միշտ աչքներից դեմը լինի տենանք, հոժար է, քո սրտի տախտակի վրա գրի դրանք, քո կյանքի կանոնը լինեն դրանք, որոնք, ողորմությունն ու ճշմարտությունը, այն ժամանակ և Աստծո, և մարդկանց առջև շնոր ու բարի համարում պիտի գտնես, քո բոլոր սրտով տիրոջը ապավինի։ Ինչ ա նշանակում, մենք երբ ենք մեկին ապավինում, երբ մեր կարողությունից վեր բաների ենք հանդիպում, ճիշտ ա, ում պիտի ապավինենք, տիրոջը, քո իմաստությանը մի վստահիր, հենց մենք մտածում ենք, ես շատ իմաստուն եմ, դու սկսի քեզանից վախենա, ուրեմն կործանված ես։ Քո բոլոր ճամփաների մեջ այն ճանաչիր, և այն քո շավիղները պիտի ուղեն, ինչը, որ սրտով տիրոջը ապավինես ու քո վստնոտ, քո վրա վստահություն չի մենաս, դու քո աչքի առջև իմաստուն մի եղիր, տիրոջից վախեցիր, չարությունից հետ քաշվիր, ինչի, սա քո ջիղերին առողջություն, և քո ոսկորներին պարարտություն պիտի լինի։ Ես ուզում եմ այսօր մի լուրջ ճշմարտություն խոսենք, այսօր մարդիկ խեն ես կան ներկային, ի՞նչ ա ներ, ջղերի հիվանդություն, չէ, այս ռանք չենք պա, մենք իմաստուն ենք, մենք զորեղ ենք, երբ պետք կլինի Աստծուն կդիմենք, Աստված էլ ասում ա, ես ձեզ ազատ կամքով եմ ստեղծել, հարգում եմ, գնացեք ապրեք, ի՞նչ ա, ջղի ամրություն չունենք, և ի՞նչ ա, ոսկորների պարարտություն չունենք, այսօր ոնց որ ասեցի, չորս տարեկանից սկսած ի՞նչ ա նշանակում ողնաշարը ստուգել, կա է պրոբլեմը, անհանգստացնումը, մեր ոսկորները պարարտ չեն, մենք լուրջ պիտի մեզ հարց տանք, ինչու՞, գնացինք առաջ, ինչանը շրխում գրիր, այսօր մենք մեր սերտողության գրքի չորոր գլուխն ենք հասել, մենք երոր գրխում ինչ էր սովորեցինք, մի կարճ պարբերություն կարդան, դուք վեր հիշեք, սակայն եթե քո կնոջ էության մեջ կան ակնհայտ բոլորդներ, որով կիսատ են,
Եթե կինդ լարված ու անապահով է երևում, ապա պետք է ստուգես քո վարմունքը որպես ամուսին։ Համահավանաբար լավ կանես եւս մեկ անգամ ընթերցես որպես ամուսին քո պարտավորությունների վերաբերյալ ցանկը։ Այնուհետև եթե տեսնես, որ թերացել ես, ապաշխարիր, խնդրիր նրա շնորը, որպես քեզ պետք է այդ ամենը ավելի լավ կատարելու համար։ Հիշում եք ինչ ասանք։ Կետեր կար։ Հա, որոնք։ Անդրա դառնանք։ Սիրիք ձեր կանանց։ Առաջին։ Խորհուրդ ստացեք։ Որոշումներ կայացրեք։ Քայլեր կատարեք, հա ջան։ Գործնական քայլեր։ Գովաբանեք։ Փոքր կերակրել դնանք տանել։ Այո։ Հա։ Եվ վերջին կոչը ո՞րն էր, որ ընթերցեցինք։ Այո, նա ապահով ու բավարարված է քո կողքին։ Ճիշտ է։ Այստեղ հիշում եք, որ ո՞նց պիտի անենք։ Ես ես էլ մի բան անդրադառնամ այն օրվային գրխայի ընկածից, որ շատերը մտածում են, ի՞նչ անի բավոր կինն ա սխալ։ Հա, տղամարդը ի՞նչ անի։ Հա, հիշում եք, այտենց մտքեր անցան ձեր միջով, թե ես ձեր փոխարեն հնարում եմ։ Երկու տեսակ մի անցա, մեկը փոխը, մեկն էլ ավոցը, մեկն էլ յոլա տանել։ Յոլա տանելը ամենավատար բանն է, տեսանկյուննա, որ ընդունում եք, որովհետև դու քո ռիսկի գոտին մեծացնում ես, ամբողջ կյանքդ ի վիճակի ես փորձության մեջ ապրելու։ Եթե ի վիճակի ես, յոլա տար։ Ով էքստրիմ է սիրում։ Որովհետև արդեն Աստված մեր էությունն է իմանալով, տերունական աղոթքի ժամանակ ասում է, Տեր փորձության մի տար, հապաչարից ազատիր։ Ինչի՞։ Շատ ծանր պահեր է փորձության պահերը մարդու կյանքում։ Տղամարդը միշտ պիտի հիշի, ինքը համար առաջին անձն է լինելու։ Դեռ մյուս գլխներում մենք կասնենք, թե տղամարդը ինչ կարևոր ստեղծագործություն է, եւ բոլոր տղամարդիկդ ինձ ներողեղեք, այսօր աշխարհը ավերված է, որովհետեւ տղամարդիկ իրենց կոչումի մեջ չեն, թողել են յոլա տարեքի սկզբունքը միայն, որ չեն կարող յոլա տանել, եւ ցանկացածը թող կամ մի ասի, ես յոլա տարեքի սկզբունքով ապրեցի ու յոլա տարա։ Անհնարա, կարգը, կանոնը, Աստծո պատվիրանն ու օրենքը չպահեցին, քո յոլա տանելը չի կարա ընտանիք պահի։ Դու տանես, կինը չի տանի, յոլա չի կարա տանի։ Այո, որովհետև լինի կին, լինի տղամարդ, ռիալ պիտի իմանանք, որոնք են մեր պարտականությունները, որոնք են մեր իրավունքները։ Այսօր ինչն է ցավալին, որ մենք իրավունքների կողքին պարտականություն չենք ճանաչում։ Լավագույն դեպքում, եթե ես եւ իրավունք եւ պարտականություն ճանաչում եմ, դիմացինին իրավունքը գոնե չեմ ճանաչում։ Երկու դեպքում էլ սխալի տոկոսը մեծ ավելի։ Աստման մեկդ մեկից ձեր անձը առավել դասեք։ Հետո, եթե դու քո կնոջը սիրում ես, ես այս առաջի կետը ասեմ, դու նրա դժոխ գնալը չպիտի ուզես։ Իսկ ցանկացած կին, որ իր սխալի դեպքում չի ուղղվում, դու նրան չես կարող դատաստանից ազատես, որ հավիտենապես չդատապարտվի ու կորուստ չգնա։ Եվ մյուս բանը, եթե տղամարդը միշտ իր տեղում լինի, Աստված ինչ պահանջում է իրենից անի, ամբողջ ընտանիքն իր տեղում լինի։ Հիմա գնանք չորրորդ գլուխ, կնոջ դերը։ Այս գրքի առաջնային թեման ամուսիններն էին։
Սակայն ամուսնու դերի ցանկացած բնութագիր կիսատ կլինի առանց կնոջ դերի վերաբերյալ առնվազն հակիրճ նկարագրության։ Ամուսնությունը սահուն է ընթանում միայն այն դեպքում, երբ ամուսիններից յուրաքանչյուրը կատարում է Աստվածաշնչյան իր դերը։ Այսպիսով եկեք տեսնեն, թե Աստվածաշունչը ինչ է ասում կնոջ դերի վերաբերյալ։ Տեսեք այստեղ ինչ ասում, ամուսնու բնութագիրը կիսատ կլինի, այսինքն երբ դու թողնում ես կնոջդ յոլատանելու, իմանաս, որ արդեն դու բնութագրով թերարժեք մարդ ես։ Համաձայն եք, թե ես տղամարդկանց վիրավորում եմ։ Չէ, մաքուր։ Համաձայն։ Դու սակայն պարտականություն, պարտավորվածություն, ոնց որ մենակ պարտական լինես, պարտավորվածությունը չլինի, այդ էլ կտանի ծայրահեղության էլի, ոնց որ տղամարդը իր դեր ունի, պարտականություն ունի, կինն էլ իր այդ երկուսով իրար հետ կարող է, հանի աշխատի։ Ամուսինները մի մարմին են։ Այս էլ է, էլի վերացնում։ Դու քո հետ համահունչ չես տանում քո կնոջը, ասենց վերցնենք, երկու ես լծված են։ Մի ես ասում եմ, մի ես ինչ կուզի թողանի։ Կարա էտակոս ուղիղ գնա։ Շատ կներեք էլի, որ այստեղ եզը վատանասուն չի։ Այո, այո, եւ Երանի եզրն ենք։ Հա, աշխատող, բանող, առատություն բերող, հավատացեք, երբ մենք մեր մարդկային իրականությունը կորցնում ենք, ցանկացած անասուն մեզնից արժեքավոր է։ Օգնական է Եհովա Աստվածը ասաց. Լավ չէ, որ մարդը մեննակ լինի, նրա նման մի օգնական շինեն իրեն հարմար։ Առաջինը դա կինը հարմար օգնական է, կինը օգնական է, որտեղից գիտենք Աստվածը դեն շին է կնոջը։ Եվ Եհովա Աստվածն ասաց. Լավ չէ, որ մարդը մեննակ լինի, նրա նման մի օգնական շինեն իրեն հարմար։ Այսինքն ոչ տղամարդն է որոշեին ով լինի, ոչ կինն է որոշեին կլինի, Աստվածը տենց նախատեսված արարել է։ Կարելի է հետևյալ կերպ ձևակերպել այս միտքը. նրա համար մի օգնական ստեղծեմ նրան լրացնելու համար, Աթամի համար մի օգնական ստեղծեմ Աթամին լրացնելու համար, որն էլ նշանակում է, որ մարդն առանց իր կնոջ կիսատ է։ Եբրայերեն լեզուն դժվար է վերարտադրել հայերենով, սակայն եկեք կենտրոնանանք գլխավոր մտքի վրա. Աստված տվեց կնոջը տղամարդուն օգնական լինելու համար։ Շատ կանայք այսօր մտածում են, եթե ես օգնական եմ, ուրեմն ստորադաս եմ։ Դա սխալ է։ Քրիստոսի մարմնում ոչ ոք վերադաս կամ ստորադաս չէ մյուսի նկատմամբ։ Մեզնից յուրաքանչյուրին տե ու դեր է տրված։ Աստված մեզնից միայն պահանջում է հավատարմության այն դիրքի ու դերի մեջ, որ նա մեզ դրել է։ Հովհաննես 14 գրքի 16-17 տներում Հիսուսը խոսում է այն մասին, որ նրանցից հեռանալուց հետո ինչ է անելու նրանց համար, աշակերտներից հեռանալուց հետո։ Ես հորը կաղաչեմ ու ձեզ մխիթարիչ կտամ, ճշմարտության հոգին։ Անգլերենում մխիթարիչ բառի փոխարեն գործածված է օգնական բառը։ Այսպիսով Հիսուսը Սուրբ Հոգուն բնութագրում է որպես օգնական, բայց արդյոք սա նշանակում է, որ Սուրբ Հոգին ստորադաս է, ընդհակառակը նա Աստված է։ Ճիշտ նույն կերպ է, այն կինը, ով Աստծուց իրեն տրված օգնականի դերն է կատարում, ոչ մի կերպ ստորադաս չէ այդ իմաստով։ Գոհանում եմ Աստծուց, որ իմ կանանցից յուրաքանչյուրը հրաշալի օգնական է եղել ինձ համար, սրակինը մահացել է, մի անգամ էլ ամուսնացել։ Առանց թե Լիդիայի, իմ առաջի կնոջ, և թե Հերոդի, իմ երկրորդ կնոջ,
Ես երբեք չէի կարող հասնել այն ամենին, ինչին հասել եմ. Նա հնազանդ է իր ամուսնում. Այս գաղափարը վիճաբանությունների առարկա է վերջին տարիներին, սակայն Պողոս Առաքյալը Եփեսացիների 5:22-ում հստակորեն շարադրում է այս միտքը. Աստրեն չէ վիճի առաջ։ Հա, ես մարդն ասում։ Կանան, ձեր ամուսիններին հնազանդվեցեք ինչպես տիրոջը։ Հակաճառության հիմնական մասի պատճառը այն փաստն է, որ այս խոսքը առանձնացնում է իր աստվածաշնչյան համատեքստից։ Իրականում այս պահին իմ առջև դրված է աստվածաշնչում խմբագիրները 21 և 22 խոսքերի մեջ տարանջատող ենթակ վերնագրեր են դրել։ Նախորդ խոսքը ուղված է բոլոր քրիստոնյաներին։ Աստծո երկյուղով միմյանց հնազանդ եղեք։ Տեսեք Աստված քրիստոնյաներիս ինչ ասում. Աստծո երկյուղով միմյանց հնազանդ եղեք։ Ուրեմն այսօր անդրադառնանք մի փաստի ևս, որ եկեղեցին շատ խեղճացրել են, որ մեկս մեկիս բանատեղ չենք դնում։ Հա՞։ Չեմախ, որ դա երկրորդն էր, հնազանդ եղեք ձեր ամուսիններին, ինչպես տիրոջ այդ երկրորդ կետն էր։ Հա։ Որ խնդրեմ կասեք, Չեմախ, որ դու գտած կետեր էլի, որ նշենք մեր մոտ։ Երկրորդը հա։ Հնազանդ է ամուսնում։ Քրիստոսի մարմնի մեջ սա է առաջնային հնազանդությունը։ Բոլոր քրիստոնյաները մեկը մյուսին։ Սա պետք է լինի բոլոր քրիստոնյաներին բնորոշ նշան, որը հենց հնազանդ վերաբերմունք իր եղբայրների նկատմամբ։ Նորից կարդանք, սա պետք է լինի բոլոր քրիստոնյաներին բնորոշ նշան, հես հնազանդ վերաբերմունք իր եղբայրներին։ Այստեղ քույրեր կան։ Բոլորին ավելացնեմ։ Այո։ Ուրեմն հունարեն եղբայրներ բառը նշանակում է եղբայր ու քույր։ Այո։ Փոխադարձ հնազանդության այս համատեքստի մեջ կնոջը առանձնահատուկ և յուրահատուկ արտոնություն է ընձայված։ Ամուսնու հանդեպ իր վերաբերմունքով նա ներկայացնում է եկեղեցու վերաբերմունքը Քրիստոսի հանդեպ։ Շատ լուրջ կերպարակինը եկեղեցու վերաբերմունքը Քրիստոսի հանդեպ։ Այս համատեքստում դիտարկելով հնազանդությունը ոչ թե կնոջ վրա դրված պարտականություն է, այլ նրան ընձայված առանձնահատուկ արտոնություն։ Եվ Պետրոսը, ով ամուսնացած էր, և Պողոսը, ով ամուսնացած չէր, տան մեջ կարգապահության վերաբերյալ իրենց ուսուցումը սկսում են ամուսնուն հնազանդվելով կնոջ պարտավորության մասին։ Ամուսնուն հնազանդվելու կնոջ պարտավորության մասին են խոսում, և ամուսնացածը, և չամուսնացածը։ Կինը ունի այն բանալին, որով նա կարող է, կամ բացել այն դուրը, որով ամուսինը որպես ընտանիքի գլուխ կկատարի իր դերը, կամ էլ փակել այդ դուրը նրա դիմաց։ Եթե կինը կամավոր չհնազանդվի իր ամուսնու իշխանությանը, ապա ամուսինը իր տեղը կարող է գրավել միայն մեկ ճանապարով՝ բռնի գերակայությամբ։ Ոչ մի խելացի կին չի ցանկանա այդ։ Այսինքն բռնի զորո։ Զորո։ Ստալինի ղեկավարություն։ Չէ, եթե չի հնազանդվում ամուսինը, եթե ուզում ա գլուխ մնա, այդ պիտի բանասնի։ Ասում ա ոչ մի խելացիկին այս վարիանտին չի ցանկանա, եթե խելացի է։ Եթե խելացի։ Ինչ կլինի, եթե կինը որոշի չհնազանդվել, իսկ ամուսինը որոշի չգրավել իր տեղը, որպես տան գլուխ։ Նման ընտանիքը դառնում է հոգևորապես չպաշտպանված։ Այն նման է փոթորկոտ ծովում,
առանց նավապետի նավարկող մի նավի, այն ենթակա է նավապետության։ Մեր արդի մշակույթում չպաշտպանված ընտանիքները ընտանիքներն առաջնային պատճառն են այն հասարակական անկայունության և անկարգության, որ մենք կրում ենք։ Հասկացա՞ք։ Մեր արդի մշակույթում չպաշտպանված ընտանիքները առաջնային պատճառն են այն հասարակական անկայունության և անկարգության, որը մենք կրում ենք։ Այսօր մենք դա կրում ենք, մենք ուզում ենք չկրենք, բայց մենք ենք կրողները։ Միայն մեկ արդյունավետ լուծում կա մեր ընտանիքներում վերականգնել աստվածային կապը։ Իմ առաջին կինը բավականին մեծ էր ինձանից, երբ մենք ամուսնացանք։ Արդեն փորձարու միսիոներ լինելով, նա հաջողության էր հասել իր ծառայության տարբեր ասպարեզներում։ Նա լավ կրթություն և խոսքի շնոր ուներ։ Եթե նա ցանկանար իշխել ինձ վրա, ապա հեշտությամբ կաներ այդ։ Սակայն, իրեն զոհելով, նա թույլ տվեց, որ այս երիտասարդը գա ու դառնա տան գլուխը։ Նա պիտի, որ շատ տառապանքներ կրած լիներ որոշ բաների համար, որ ես արել եմ։ Հիշեք, որ ես քույր ու եղբայր չեմ ունեցել։ Եվ հանկարծ դարձա 8 աղջիկներից բաղկացած տան գլուխ։ Դա մեզ բոլորիս էլ որոշ դժվարություններ պատճառեց։ Հիշու՞մ եք ոնց ա դարձել։ Եթե Լիդիան դառնար գործի գլուխը, ես իմ կյանքը կապրեի որպես Լիդիայի ամուսին։ Բայց շնորհակալություն Աստծուն, որ Լիդիան թույլ տվեց ինձ գրավել իմ տեղը։ Երորդ, նա աչակցում կամ բարձրացնում է։ Կինը ամուսնում աչակցում և բարձրացնում է։ Աստված այնպես է ստեղծել մարդկային մարմինը, որ գլուխը ինքը իրեն չի կարող պահվել։ Եթե տղամարդը տան գլուխ է, ապա մարմինն է, որ պիտի բարձր պահի նրան։ Եվ առաջնային անձնավորությունը այդ հարցում կինում է։ Լավ է, քեֆները տերել։ Մենք տղամարդիկը շատ առումներով թույլ արարածներ ենք, մենք աչակցության կարիք ունենք, մենք կարող ենք հզոր արթակին թափ ունենալ, սակայն մեր ներսում հաճախ մուկ ենք։ Ոգևոր կինը կտեսնի ամուսնու թուլությունները, սակայն չի կենտրոնանա դրանց վրա։ Այնա իմաստուն կերպով և ճիշտ վարմունքով կբարձրացնի ամուսնուն, երբ վերջինս պայքարում է դրանք հաղթահարելու համար։ Ուրեմն կնոջ, իմաստուն վերաբերմունքը երբ ա լավ արդյունք տալիս, երբ ամուսինը պայքարում ա դրանց հաղթահարելու համար։ Ցավով պիտի նշեմ, որ այսօր ամուսինները չեն պայքարում սրա հաղթահարման համար։ Չեն մտածում, որ իրենք պատասխանատու են, ոչ թե իրենց կանանց դեմ, պատասխանատու են, բայց առաջինը պատասխանատու են Աստծո դեմ ու պարտավոր են բոլոր իրենց թերացումները, թուլությունները, տկարությունները վերացնել։ Հոժան է։ Դու շատ հետաքրքիր ես նարում էր եսիս։ Մենք ասում ենք տղամարդ թերանումը չի պայքարում, կնոջը իրան գրաված դիրքից դուրս վրոններում, դուրս կոպից է որ ասում։ Հալ այդ կինը խի է եկ է ուրշի տարածքը մտել, իկա ագրեսորա չէ դեղը։ Սակայն ասմը հաճախ մեր ներսում ուկ կա, տեստեղից տեսնենք ինչ ագրած, հոգևոր կինը կտեսնի ամուսնու թուլությունները, մկները, սակայն չի կենտրոնանա դրանց վրա։
Ուշքը չի դարձնի, որ անընդհատ շահարկի ամուսնու Համասի դու ես, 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 ես։ Այ նա իմաստուն կերպով եւ ճիշտ բարմունքով կբարձրացնի ամուսնուն մի պայմանով, երբ վերջինս պայքարում է դրանք հաղթահարելու համար։ Այսինքն կինը տեսնում է իմ մեջի թուլությունը, ասում է Լևոն ջան, այս բանըդ վատա փոխի։ Ու ես ասում եմ, հա, ճիշտ ես ասում, չէ, չէ, ինքը ինձ ասում է, «Այսի ես տեսնում եմ, քո մեջ այս բացը կա»։ Ես էլ ասում եմ, հա, լավ, ոչինչ, նորից այդ նույն ձևով սկսում եմ ապրել։ Ասած այն է, որ ես նկատեմ ու իմ մեջ այդի ջանքանեմ, որ այդի զարգացնեմ, որ կինս տեսնում է, ինձ օգնում է, որ ես այդի Էջի կարծեմ կարող է չասի։ Չէ, կարա չասի, կարա ինքը օգնի, զարգացնի քեզ, չէ՞, ճեմակուր, այդ ասում, որ դու ջանքանես, բայց եթե դու չանես, ինքը հակես բարձրացնի։ Ասում եմ, օգնությունը արդյոք կտա։ Եթե մենք ջանք ենք տալու։ Երջինս ամուսինը պայքարում է դրանք հաղթահարելու։ Ահա, այդ է։ Այստեղ մի հատ է նպություն կա։ Էլ ես իմ ասածը բանել, որովհետև քինը ի սկզբանե ստերծված ան չի ամա, տարամարդում որպես օգնական։ Այսինքն երբ են օգնում, երբ որ ես այս բաժակ չեմ կարողանում բարձրացնել, քինը օգնում է այս բաժակը բարձրացնել։ Հիմա երբ որ օգնում է այս բաժակը բարձրացնել, ես այս բաժակ բարձրացնում եմ, ես դառնում եմ այս բաժակ կես բարձրացնող։ Հա, չէ՞։ Ոնց է։ Ես մենակ չեմ կարող 70%, եթե մեծ օգնում։ 70-90%, ամենաձերս ինչ որ բարձրացնում ես չեմ։ Այսինքն քինը ինչ որ միտեղ մտավ տղամարդու այդ գործնեության տարածք։ Այդ այդ գործունեության տարածքները հաստատ են։ Հա, այդ մի մարմնի մեջ, որ ես դնես գիծ գծես, չես կարա։ Ես գիծ չեմ գծում։ Օգնելով ինքը տարածք չի մտնում։ Ես հաստատա դու ինչ ես ասում։ Համենայն դեպս այդտեղ ինչ որ մենակ ասեմ տղամարդու այդ թույլությունը մի քիչ լավ չի, որ պայքարը տղամարդու թույլության դեմ է։ Պայքարը այդ կնոջ ուժեղության դեմ է պետք գա։ Չէ, ես ուրիշ բան ասում։ Աստվածային նպատակի համար ծառայելու համար տղամարդը թերացել է։ Կինը նպաստում է գանգնի տեղը։ Աթոբանն է դեռ։ Հիմա կինը որ նպաստում է այդ տեղը ընկնելուն, ինքը դրական կործանում է։ Աթոբ այդ տեղը դատարկել մնացել։ Դե հա, նպաստում է այդ տեղը թերացել է, իհարկե։ Դատարկել։ Աստված քեզ բան արել, նախատեսել է այդտեղ։ Դու ընկել ես այդտեղ։ Սոնան բրթում է, որ հետ գաս այդտեղ։ Հիմա էդի չեղա, որ ինքը գրավեց ֆոտոս։ Ասա, ես քննարկում եմ։ Հա, լուրջ բան է։ Մինչև մենք խոսքով իրար ճիշտ չհասկանանք կամ աստծո խոսքը ճիշտ չենք արել, անհնար է մենք ճիշտը կարելի հասկանալ։ Չէ, ինչի՞ մենք բան ասում ենք, որ պարզապես ես ամեն ընտանիք ասենք կամ ես ինչ որ նման տեսակի, որ մարդուկին լծակից են ընդունում են։ Լծակից են, ինչ որ ինչի՞ համար են լծակից, ինչ որ մի հատ գործ ունեն այս աշխարհում անելու, տղամարդը մենակ չի կարողանում անել, Աստված կնոջը տվեց, որ տղամարդը կարողանա այդ գործներությունը այս աշխարհում անել։ Ասեն մի 100 տարի կամ 1000 տարի կամ 1 տարի, դա նշանակություն չի, ժամանակի հատվածում։ Հիմա այդ ժամանակի հատվածում որոշ բաներ կան, որտեղ տղամարդը երբեք է հակասություն։ Այսինքն տղամարդը երբ որ ինչ-որ միտեղ ծույլ անում, հա, ինքը դառնում է Կինը չի ծույլանում, կինը ավելի ագրեսոր է տղամարդու ծույլությունից, կինը ներխուժում է տղամարդու գործնեության տարածք։ Եթե մենք այդ գործնեությունը առանձին ենք նկատում, ոչ թե մենակ օգնական, օգնական ենք կնի, երբ որ ես ինչ որ իրի կամ գործի երկու կողմից վերցնենք, տանենք, միասին տանենք նույն ուղղությամբ, այլ ես տեսա, երբ որ տղամարդու ծույլացել, այսինքն ես չեմ տանում, գլուխ եմ պահում, ես կողքից եմ բռնում, կինը արդեն տանում է, ինքը եթե անգամ 10%-ով էլ է տանում, ամենայն դեպս ինքը համարում է, որպես ամենակարևոր ուղղությունն է տանում։ Ներողություն, եթե կինը այդ ուղղությունը տանում է դեպի աստվածային կարգ կանոն, օրենք, շատ իմաստուն ու դրական է։ Եթե ուզում է դիրքերը փոխի, այստեղ մեծ սատանայությունը։ Բերեցի մի ուրիշ բան, հանգեցին, ու նա ասաց, որ ես լսում եմ համ ռադիո թե տելևիզիա,
մյատ բան ասեց, որ չէ, տելևիզորով էի լսում, այն նա շատ հանրահայտ սոցիոլոգ ունենք, այդ Ադիպեկյանը չի հարցը։ Հա, հա։ Սա այդ մեջտեղ մտա, լսի, հետաքրքիր է։ Հոգեկան հիվանդ է, այդ հոգեկան հիվանդ, մյա հոգեկան հիվանդ բան են ասեց։ Ասում եմ, բան են արել, նաև ամբողջ մեր Հայաստանում վերցրել են այդ բաժանումները, ընդանի այդ բաժանումները։ Հա։ Ինչի՞ց է արել։ Ամենամեծ տոկոսը կազմել է զոնքաչի ֆակտորը։ Այդ բանը բորսայության ընթացքում, այսինքն ստեղ բանի սպասնում է ոչ միայն կինն է ներխուժում տղամարդու գործնեության տարած։ Այլան հետևից է գալիս է զոնքաչն է ներխուժում տղամարդու գործնեության տարած։ Եվ այս ընտանիքը ոչ թե գնում է ոնց դեպի ասու ուղին, ասու ճանապարհ դեպի առաստված, այլ գնում է դեպի Կայլա մի բան ժամանակ կարելես։ Օրինակ եզրերի ճշտում էլի քինը ոչ թե ներխուժած, այլ եթե ամուսին են, իրանք մեկ մարմին են, իրանք համար այդ երկուսի դաշն է նույնը։ Եթե ուրիշ քինա գալի մտնում, այդ ինոր կլինի ներխուժող։ Բայց եթե քո անձնական քինն է ներխուժելու, ի՞նչ կա դա։ Այս զոհքաչի խառնվելը արդեն այդ տանիքի մեջ է, դա ուրիշ բան է։ Զոհքաչը չի հարցը։ Այնտեղ ուրիշ տանիքը քննարկում են կարևոր մեկ մարմին։ Այդ մեկ մարմնի մեջ շատ շրջապատ միջավայր կա, որ էլի ուզում են մտնել։ Հա, այո։ Օրինակ ես իմ ռուզանը ես 5 տարվա վեճերը խոսակցությունները ինչ կոնֆլիկտ եղել է, ես էլ վերջում վերլուծեցի, տեսա այդ մեր թաղամ ասի անորակ վիճակից հասարակական գերգրգռված վիճակա, որ մենք կանընդհատ ավելորդ խանդ, ավելորդ անհանգստություն, որ ես հանհանգիստ եմ իր համար, խանդում եմ ավելորդ, գերգրգռված եմ, բան այդ սա թաղամ ասի այդ անարքայից է, սեքսուալ անարքայից է։ Բա մենք պետք է ցույց չտանք, որ այդ ազդեցությունը չէ՞ վերնի։ Հա, շատ լավ, շատ լավ, ազդում ավելի գրգռված մարդ է, հենց հասկանում ես, խոստովանում ես, դժվում ես։ Մենք երրորդ գրքում մի կարևոր կետ անցանք, որ ամուսինը շատ սուր գրային ճշմարտությամբ պիտի միջամտի իր և կնոջ հարաբերությունների մեջ ծնողների դիրքին։ Այո։ Այսինքն, եթե ամուսինը կարողանում է կնոջը հասկացնի, որ Աստված ի՞նչ է պատվիրել, թող հորդ ու մորդ, նույն Աստվածը, որ մեզ ասում է պատվի հորդ ու մորդ, ամուսնության պարագայում ոչ ամուսինը կարա ասի, էդի կնոջ համարագրված, ոչ կինը կարա ասի, էդի ամուսնու համարագրված, երկուսի համար էլ գրված է, երկուսի ամուսնը ծնողների, թող հորդ ու մորդ ու կնոջը թե միավորվի։ Եվ փող հարաբերություններում ամուսինը պիտի լինի սուրբ գրքով։ Մենք հնա անցնելու ենք, որ ամուսինը տան մարգարենա, ամուսինը տան քահանանա, ամուսինը տան թագավորնա, որ այս թագավորը կարողանա որպես քահանա և որպես մարգարե, ինքը եւ աստուն ճիշտ հասկանա ու ներկայացնի ընտանիքին, եւ ընտանիքի վիճակը ճիշտ ընկալի տանի աստծո դեմ, եւ այս երկու ոլորտները հավասարակշռելով ինքը թագավորի ընտանիքում։ Զրպահի այդ բաներից։ Բանա զույգ կազմելը։ Շատ նույն։ Այսինքն ազդեցությունը կա։ Եթե եւ կինը եւ ամուսինը սուրբ գիրքը ընկալեն, օրինակ ինչու՞ նա մեր դժվարությունը, ես շատ լուրջ քրիստոնյա եմ, ես սա ասում եմ և ամուսինների անունից և կանանց, բայց պիտի գլուխ լինեմ առանց ուր գրքի ճշմարտությունների, ես շատ լուրջ քրիստոնյա եմ, բայց պիտի հնազանդվեմ առանց ուր գրքի չափանիշների, կլինի, բայց հարձակապես չի լինի։ Եվ ինչի տարիներ հետո լուրջ աճակատումներ են գնում զույգերի մեջ։ Նախ, եթե արտաքինն են հավանում, բոլորը տեստեղ ամուսնացած մարդիկ է։ Գիտեք, էդի մի քանի շաբաթների հարցա, որ արտաքինը լրիվ գնում է մի քանի գիծ ենկով։ Համաձայն եք։ Այո։ Մնում է ներքին էությունը։
Ներքին էությունն հա մեկը մեկին բացատրություններ ա տալիս։ Երևի էս ցենց անում, որովհետև նենց ա, երևի են նենց անում, որովհետև նենց ա։ Եվ ես չէի ասի, որ մեր հայերը, որ առաջին քրիստոնյա ազգն են եղել, նման քրիստոնեական ընկալումներով են մոտեցել ընտանիքին, ոնց որ այսօր են մոտենում։ Նրանք շատ սուրբ գրային ընկալումներով են մոտեցել։ Կինը իմացել է ինչի պիտի հնազանդվի, ամուսինն իմացել է ինչի գլուխը պիտի լինի, եւ գերակայությունը եղել է։ Ինչի ենք մենք այս առակած գիրքը կարդում։ Առակած գրքի հեղինակը ոչ մեկը հետը չէ կարա մրցել, կմրցեք էլ ձեր գործն ա, բայց Աստված այս հեղինակին որակել ա, իրենից առաջ իրան նման մեկը չի եղել, իրանից հետո մինչև աշխարհի վերջն է իրան նման իմաստուն մեկը չի եղել։ Եվ սուրբ գրքի առավելությունը ի՞նչ ա, փառք Աստծո, ոնց որ հենց այսօրվա պատգամը մեզ ասում ա, որ քո իմաստությանը մի վստահի, որ Սուրբ Հոգի Աստվածը չի թողել մենակ Սողոմոնի իմաստության կողմերներ, այնապես մեզ էլ կտաներ կրապաշտության, ոնց որ ինքը անձամբ գնաց, չէ՞։ Բայց մեզ ի՞նչ ասում, ջահել ես, սրտիդ մեջ ինչ ցանկություն կա արա, բայց հիշի, որ դատաստան կա, այսինքն մտքիցդ ինչ անցնի անես, պիտի Աստծուն պատասխան տաս, լավ բաներն արա, որտի՞ց հասկացա։ Այո, երբ տեսա, ինքը հոր համեմատ շատ իմաստուն մարդա, Դավիթը պատերազմի մեջ իր, ուժեղ, նետո, վաղեղով, պարսատիքով, ես ինչ գիտեմ, ամեն տեղ մի բան ֆռացրեց, մի բան տվեց գետի, հաղթեց, բայց ինչ եղավ, իմաստությունը Սողոմոնի իմաստությանը չէր հիշի, հավատը գերազանցեց, ամբողջ Իսրայելին հավաքել ա, էսի Սողոմոնն էլ ա տենում, հերը մահվան Շեմինը, ասում ա, լավ լսեք ինչ եմ ասում, Աստծո կարգի, կանոնի, օրենքի մեջ մնաք, Աստծո օրհնություններն եք վայելելու, Աստծո կարգից, կանոնից, օրենքից դուրս եկաք, Աստծո անեծքն եք վայելելու, որպես Իսրայելի թագավոր ես ձեզ ասում եմ, հնազանդվեք Աստծուն, ենթարկվեք Աստծուն, մնացեք նրա օրենքի մեջ, օրհնություն վայելեք։ Այս Սողոմոնը իր սխալները ինչ տեսավ, քանի որ իմաստուն մարդ էր, անձնատուր լինելով Սուրբ Հոգուն դարավ հեղինակ Սուրբ գրքի գրքերից մեկին, այն էլ առակն էր շատ ուսուցանող գրքի, համաձայն եք թե չէ։ Եվ այս Սողոմոնը մեզ միտք ա տալիս, որ լավ իմանանք, մենք մեզ չվստահենք, Աստծուն վստահենք, որ օրհնություն վայելենք։ Եթե դուք ինձ հետ համաձայն եք, կարող ասեք, որ շատ տեղեր ճիշտ այս գրքի խորհուրդ տվածի հավարակն եք, ձեր ամուսնական կարգը, կանոնը, վերը, դիրը որոշե։ Ահա, շատ ա։ Ինձից սկսած ես ասեմ, եթե ես չամուսնացած ժամանակ այս բոլոր ճշմարտությունները ընկալեի, ոնց որ այսօր եմ ընկալել, լրի մի ուրիշ ին ու մայր կլինեի, եւ շատ մեծ արդյունքների հասած կլինեի, իմ թերածումները բերել են ինչի՞, լուրջ պակասորդների։ Մախտան օրը ոչ գնաց այդ կուրքին դեպքը, ասում ա վերջում, արդեն վերջում չէ, արդեն վերջում ինքը երևի թե ինչ-որ խելքը մի քիչ պատասխան։ Ուշ եք։ Հիմա կարա
ժամի մոտ։ Այո։ Օրինակ մինչև ամուսնանը կարելի է, չէ՞։ Ասենք թերի կողմերը, բացասական կողմերը, երկուսն էլ իմանան, էլի որ ինչ բացասական կողմն ու բան։ Հետո հայտ չի գա, ասենք ամուսնությունից հետո, ասեն բա սկզբից դուր ինչ բան, ասեն իմ ուրի բան։ Կներեք, ցավալին էնա, որ այսօր մենք ասացին ենք լսում։ Իսկ նախնի մարդիկ արածին էին նայում։ Ես էլ լավ հասկացա։ Ու ճիշտ եմ ասում, մենք ոչ թե խոսքով պիտի բան անենք, այլ նշանը ինչի համար է, որ աղջիկը լուրջ տղին հետևի, միստուկացը, խոսքը, վերաբերմունքը, այն մեկը, տղեն էլ աղջիկա։ Այսօր մենք գործնական բաները մի կողմ ենք դրել, ասեց, է ինչ անեմ ասեց։ Ես շատ բան կարամ ասեմ, բայց հեշ մի բան եմ չանեմ։ Կամ կանեմ ամուսնությունից հետո կանեմ, խոստանում եմ, եթե հիմա չես անում ամուսնությունից հետո ոնց ես անում։ Կամ ասմակը դաստիրակ եմ, ապրես։ Նշանված վաղտը դաստիրակի, տես կես հաջողում է դաստիրակ աշխատել։ Այլ աշխատել մի փուլ արի նշանված ժամանակ, որ նշանում է, այդ մի փուլը պետք է, ասենք այդ դասը կարելի ասած անցնենք դրան։ Նրանց հետ հաշվի չնստի, եկուց պտի գա իր հետ հաշվի նստի։ Այսօր ճիշտ եմ ասում, թե սխալ։ Շատ ճիշտ։ Ու մարդիկ փոխանակ դանդը կատեն հնազանդություն, ասում ասում ես ասեցի ինքը չէ կա, ուրեմն հնազանդ չէ։ Կամ ջերմակուր, ասում ասել եմ, հենց նստում ես մարշուտնի զանգի, զանգում ահա նստել ես ահնտես ինչ լսող աղջիկը։ Հա այդ զանգելու մեջ ոչի են ազանդությունը կամ տուն ես գնացել բան։ Անկեղծ այսին սևական բաներով են իրար խաղում ու հիմնական կյանքի են բաների։ Իսկ առաջ փորձարակ բար, օրինակ, ես պես ես որ վատա դուք էլ աղոտ կարեք աստված ողորմությունը։ Հա, իսկականից տեղեր կա այդ հողնանվերը։ Ես մեր նուրը իր ամուսնուն հետ գնացել, լավ բանակի ընկերներ են եղել, այսպես ուսել։ Գնացել են, որ հերնումերը տունը չեն, բաղնեն, որտեղ են, ես ինչ գիտեմ, ես նուրը տեսել, բաղը թափած, նափած, դեմ արտասել, պարապ նստել ենք, եկեք մարդանի գնանենք, ես գնան մարդիկ կան, հա, մի գործ առաջ գնա, ես կեսուր կեսրարը ներկայիս քրոջ որ եկել են, նա ինեն ես ու բարեպան ես, հարսը ես ենքուր ունես, հա, այն մարդ ասել են, բայր մեր տղում համար ուր ենք ընգեաչուծախ։ Լավ են, որքոր, աստոյն է տեղից ասիսեն։ Բան, ուրեմ ես մտանիքում ես դրված կկա։ Այդ բանը հաշվի առնելու, ես քրոջս ամուս տասնում են, իրանց տղում հետ տանում են, լուրջ բանը։ Ես տղում ամիչը։ Գեղից գեղ բերել եմ, պարտանքով եմ խոսում։ Այդ դա կյանքը։ Ու մի յանցը, հիմա դիմակին արվում, իրոք։ Անահիտ Հեքիաթը ես կարդացել եմ սովետական մշակումով շատ կրճատումներով էր։ Այն ուրը կարդում եմ, այն հին աղայանի գրած Հեքիաթը ուղղակի լեզուն շատ անկիրտա, օրինակ, մենք ասում ենք կերցնել, չէ՞ գրականը, չենք ասում ուտացնել։ Այս ուտացնելը, ոնց ասեմ, 90-ականի գրականությունը։ Վերջ
Վեճը լեզուն անկիրթ է։ Եվ այն բարբարային համով դարձվածքները ոչ է նա թողել են բարբարային դարձված, ոչ է նա դարձրել են գրական։ Մի եսիմիջ, հա, բայց թեման թողել են նույնը։ Եվ ինչի է մեսի բանանում, որ մարդիկ ինչ-որ նիստուկացի, ասում այդ իշխանները, որ գնացին, ես ասեմ նախրչուն, ես ասեմ, քո աղջկան թագավոր դեմ, օ, գրուկը կորցնելու է, ասում են դենում են սյունք է մեր չի շարժում, հետո ես ասում եմ իշ կուրսանա, թող աղջիկս գա որոշի, ինքը ում ուզենա, նրան պետք է առնի, հետո աղջիկներ գալիս, ասում են ձեր թագավորի տղեն արես, դունի ու պատմում ա, թե ինչով ա կարևոր ես արեստը, ասում ես իշխանն իրար երես ինանում ա, չպան արդիս չպան իրակցում բրնը, տեսեք մարդիկ ինչեր են գցել բրնը, կամ ասում են, այդ խալին չեք տանի, մեր պալատում է լտենց խալի չկա, տանենք։ Հիմա կացում են չէ պարտում։ Ինչնա, այսօր ոչ մի նրբության ուշադրություն չենք դարձնում, խոսքի ճարտարության, սենց ասեց։ Մի օր մեկին ասում եմ, լավ, մինչև ամուսնանալ էդ, քո միտքը ինչ էր, ասեց առաքինիկի նրնել։ Ասում եմ, խիղճը կտրվի, բա քո կյանքը, գնա այդ առաքինի կնոջ, գլուխը կարդա, բռնում ա, չէ, բա ո՞վ քո տեղ պետք ուզենա դառնա, եթե ես ուզում եմ առաքինիկին դառնամ, ու չեմ դառնում, ուրեմն մի բան կա, այս Աստված իր խոստումների մեջ կեղծարարա, հազար մեղա։ Ինչի՞, ես ուզում եմ դառնամ, ինքը չտորցնում, կլի։ Մեծ կարող ենք երազում ա, չի ուզում, երազում։ Այ հինձ էր իստեղ ասելս ես ա, որ խոսքը մի բանա, գործնականում մի ուրիշ բանա։ Մենք երազում ենք դառնանք, ասենք տիեզերա գնաց։ Շարունակ։ Բայց ասենք իրականան է, արդեն բաներ են, նրթիվներ են սարկում, տոմսը վառնես, թռնես լուսին գաս։ Կինը քաջալերում է, ավելի ցավալի բան չկա, քան իր ամուսնուն հուսահատեցնող կինը։ Պատկերացրեք մի քարոշչին, ով հենց նոր մի աղկատիկ պատգամ է տվել և հուսահատեցնող արձագանք է ստացել իր համայնքի կողմից, եթե դու վերադառնալիս իր կինն ասի, սարսափելի վարքարից էր, ապա նա վերջնականապես կվհատվի և անճար կլինի, սակայն, եթե կինը ասի, դա քո լավագույն քարոզներից չէր, սակայն ես վայելեցի այն, ամուսինը սկսի մտածել, լավ, գուցե հույս կա, գուցե ես կարող եմ բալել ավել։ Ես արդեն նշեցի, որ Սուրբ Հոգուաններից մեկը Մխիթարիչ կամ օգնական է, սակայն այդ բառը կարող է նաև թարգմանվել քաջալերով։ Երբ կինը քաջալերում է ամուսնուն, նա այդ իրավիճակում կատարում է Սուրբ Հոգու դերը։ Նա բավարարում է իր ամուսնուն, այստեղ մի լրացուցիչ բան էլ ասեմ։ Այդ չորրորդ կետներ բավարարում է ամուսնուն։ Քաջալերում։ Քաջալերում։ Չորրորդը քաջալերում։ Հա։ Մարդ կա, 100 անգամ քաջալերանքը կլսնի, դա վերաբերվում է և կանանց սորտին և տղամարդկանց, և իրեն ուղելու համար առած դիտողությունը մի մեծ ողբերգություն որպես կներկայացնի։ Սա դուք ճիշտ եք գտնում, ես էլ ճիշտ չեմ գտնում։ Եվ իսպարտ մի վախեցեք մարդկային է սորտերից, որ 1000 անգամ դրական առած բանը չեն նկատի, մի բան, որ կպնում ես իրա եսին, էլ փրկություն չունես, այդ եսից մի վախեցեք։ Նա բարեխոսում է իր ամուսնու համար, կանայք իրենց ամուսինների համար անհանգստանալու, նրանց քննադատելու, նրանց սխալները մատնացույց անելու վրա հաճախ, այնքան շատ ժամանակ են ծախսում,
որ դադարում են աղոթել նրանց համար։ Ծնկների վրա իր ամուսնու համար Աստծո աստծուց գոհացող կինը բարիքներ կհանձի։ Ես եւ Հրութը մի ընթացք կապ ունենք երկու զույգերի հետ, ովքեր ամուսնական դժվարություններ ունեն։ Յուրաքանչյուր զույգի դեպքում խնդիրը ամուսնու կյանքում առկա լուրջ թուլություններն ու խնդիրներն էին։ Այդ երկու կանայք որոշեցին ամեն առավոտ հանդիպել և իրենց ամուսինների համար բարեխոսել։ Նրանք հավատարմորեն արեցին այս բանը տարիներ շարունակ։ Այսօր այդ ամուսինները հաջողություններ ունեն։ Մեկը քրիստոնեական ծառայության մեջ է, մյուսն էլ աշխարհի ոլորտում։ Այս մարդիկ երբեք դրան չէին հասնի առանց իրենց կանանց համար ու հավատարիմ բարեխոսության։ Բարեխոսությունը ավելի շահավետ է, քան քննադատելն ու տրտընջալը։ Սա 5-րդն է, ճանաչում եք, բարեխոսը, հա։ Կինը բարեխոսը ամուսնու համար։ Ո՞նց ենք սրան։ Այո։ Ձոր Հրութին։ Մինչ աշխատում էի այս գրքի վրա, Աստված Հրութին իր մոտ տանա։ 20 տարի շարունակ ես եւ նա երջանիկ, պտղաբեր եւ հաջողակ ամուսնություն վայելեցին։ Որոշակի պատճառներ կան դրա համար։ Առաջին, մենք երկուսս էլ նվիրված քրիստոնյաներ էինք։ Մեզնից յուրաքանչյուրի համար կյանքի գլխավոր նպատակը Տեր Հիսուս Քրիստոսին ծառայելը ու հարավորելն էր։ Երկրորդ, մենք հավատում ենք, որ Աստծո ծրագիրն է այն, որ մենք միացել ենք որպես կին ու ամուսին։ Սա շատ կարևոր կետերից մեկն է։ Երբ զույգերից մեկը գտնում է, որ էսի այն ծրագիրը չէր, անհնար է նա ուզենա այդ ծրագրի համար լուրջ ճանկեր թափի։ Նա պիտի հա աշխատի այդ ձախողված ծրագրի վրա և անկեղծ ասեմ, միայն մեծ ձախողումներ պատճառելով ծրագրին։ Երրորդ, մենք համոզված էինք, որ ամուսնության նոր կտակարանյան օրինակը այսօր էլ է գործում։ Մենք երբեք չենք փորձել չկատարել դրա պահանջները։ Ինչի պահանջները? Նոր կտակարանի պահանջները։ Միայն մշակութային կամ այլ դարաշրջանին պատկանելու պատճառով։ Այսինքն հիմա ես մեր դարին չի պատկանում դա, ուրիշ դարի համար է։ Օրինակ ներկա երիտասարդությունը շատ ասում, այդ ինչ չի հետաքրքրում, այդ ես չեմ հորինել, որ քեզ չի հետաքրքրում, էսի Աստծո ճշմարտությունն է։ Եթե Աստված իր ճշմարտությամբ քեզ չի հետաքրքրում, ուրեմն դու մի ուրիշ իշխանության ես ենթակա, որը ինչ է կոչվում այս աշխարհի իշխան։ Այո, այս աշխարհի իշխան, որը ուզում է խորտակի մարդուն, չթողնելով, որ նա Աստծո և իր օրենքների տակ ենթակայություն դրսևորի։ Չորրորդ, Հրութը անձնուրաց էր։ Նա ընդունակ, տաղանդավոր կին էր, ով կարող էր հաջողությունների հասնել հենց իր համար, այսինքն ինքը իրան կարար որպես հեղինակություն դրսևորել։ Սակայն նա հավատում էր, որ Աստված դրել է իրեն ամեն հնարավոր կերպով ինձ իզորու դարձնելու Աստծուց ինձ տրված ծառայությունը իրագործելու համար, այսինքն նա որպես կին իրեն դրել էր երկրորդ պլան, որ ամուսինը առաջին պլանն երևա։ Պետք է նաև ավելացնեմ, որ Հրութի նվիրվածությունը ինձ ու իմ ծառայությանը երբեք նրան շողոքով կամ քծնող չդարձրեց։ Եթե նա մտածեր, որ ես ինչ-որ բան սխալ եմ անում կամ սխալ գործելու վտանգի մեջ եմ, նա անկեղծորեն ասում էր այդ մասին։ Նա առանձնահատուկ կերպով հոգ էր տանում, որ ես հարթնվեմ այնպես,
ինչպես նա հարմար էր գտնում այն ծառայության համար, որ Աստված տվել էր ինձ։ Եթե զգում եմ, որ անհոգ եմ իմ խնամքի հարդարանքի հարցում, ասում եմ, նման ես մի մարդու, ովքին չունի։ Ինչի էս մարդը էս բարձր ծառայությունից հասավ հակուկապի բանին։ Կարևոր է։ Այո, շատ կարևոր։ Չէ՞ մարդու, մեր մեծերն էին, էլ տենց ասում։ Ո՞վ։ Մեծերը մեր, էլի, որ ասում են, նենց էս պահը, ոնց որ թե կնիկ չունես, կամ մարդ չունես, հարկի մեջ։ Այո։ Տատիսը տենց ասում էր այն ժամանակ։ Շատ կարևոր բանը, գիտես ինչի, անգամ Բիլի Գրեհամը իր խաղաղություն Աստծո հետ գրքում, ասում է, եթե դու քո անկողինը չես հարդարել, միշտ հիշես նայի անկողնուտ, ոնց թափած է, տես քո ուղեղումա թափած։ Եթե քո աշխատասենյակն է թափված, ոնց քո աշխատասենյակն ու սեղանն է թափված, տես քո կյանքն է թափված։ Սրանք լուրջ բաներ են։ Մեր ամուսնության 20 տարիների ընթացքում իմ ծառայությունը զարմանալի կերպով ընդլայնվեց։ Երբ մենք ամուսնացանք, ես ճանապարհորդող աստվածաշնչային ուսուցիչ էի, ով մի քանի գիրք էր հրատարակել ու Քրիստոսի մարմնում կարողացել էր շատ նեղ շրջանակ մուտք գործել եկեղեցու մեջ։ Մինչ այն պահը, երբ Աստված հրութին տուն կանչեց, Դերեկ Պրինսի ծառայությունը համաշխարհային ազդեցություն ուներ։ Աստվածաշնչյան ուսուցումների ծառայությունը ռադիոյով, որ սկսել էր հրութի և իր ամուսնության հաջորդ տարիներին, թարգմանվում էր առնվազն 12 լեզուներով՝ ներառյալ ռուսերեն, իսպաներեն, արաբերեն, Չինաստանի 4 տարբեր բարբառներով։ Ես հրատարակել էի առնվազն ևս 20 գիրք, որոնցից մի մասը թարգմանվեց ամենաքիչը 6 օտար լեզվով։ Ես և հրութը ժողովներ էինք անցկացնում բոլոր մայրցամաքներում, բացի Անտարկտիդայից։ Միասին մենք 4 շուրջ երկրյա ճանապարհորդություն ունեցանք։ Դերեկ Պրինսի ծառայությունը առանց հրութի, անձնուրաց, անխաղ ու սրտանց աջակցության։ Գրեթե ամեն օր ես հրութին 2 բան էի ասում. դու իմ թանկագինն ես, ինչպես նաև, կարծում եմ, դու հիասքանչ ես, ես դեռևս նման կերպ եմ զգում։ Երբ փառքի մեջ տրվեն հատուցումները, հրութը կստանա իր արժանի բաժինը, ես անհամբեր սպասում եմ այնտեղ լինելուն և այդ տեսնելուն։ Այս պահին գուցե ինքդ քեզ հետևյալ հարցն ես տալիս. Եթե Դերեկն ու հրութը կարողանան նման պտղաբեր երջանիկ ամուսնություն վայելել, ապա ինչու են այդքան քիչ ամուսնություններ հասնում նման հաջողության։ Լավ հարցակրեմ։ Ուրեմն, հիմնական պատճառներից մեկը այն է, որ շատ ամուսիններ իրենց ամուսնության մեջ չեն առել, չեն ներառել մի էական բաղադրամաս, կա սա կլինի հաջորդ գլխի թեմա, այդ բաղադրամասը եկող դասին մեր կուրսում։ Որ կետներ ես հանը, 5-րդը կինը բարեփոս է ամուսնու համար, էլի, 6-ը որն է։ Ինքներ կնոջն է սկսել փառահանել ձոնուն, նվերին։ Հա, այսինքն հրութին նվերներ ամատ։ 6-րդը գնենք նվեր։ Հա, դու քո կնոջը ոնց ես գնահատում, ոնց որ կնոջ գնահատար։ Հա, դուրս է գալիս, չեմ ակուր, ուժեղ քարոզիչների կողքը, էդի իրենց ուժեղ կանանց ոնց որ բանը լինի, չէ՞։ Ես շատ կուզեմ քննարկել, լսեմ տենա մեր կանայք ինչ ուժեղ կանայք ենա։ Ես մի բան հասկացա, որ կինը կարա ամուսին շատ բարձրացնել, լիճացնել, էլ։ Ինչքան էլ, ինչքան էլ ամուսինը ասի, ես ուժեղ եմ կամ ես մեղա ասել, ասի, ես չգիտեմ ասեմ,
ես ա կենտրոնում եմ, բայց ծածված տեղից կա։ Ասի ես եմ, ես ա բայց քինը կարա իրան մի վարկյան ասեմ, ոնց ասեմ, կարա գցի։ Այո։ Դա քինը միակ ազնվորությունն է։ Ասի ես ա, որ ասած ով ամուսնած աշիան ենց, քինտա որ մի քինը միշտ իրան բարձրացնի։ Ամեն։ Հետո քինը դառա միակ վարկյանից մեկն է։ Հետո քինը միակ Վարդյանցից մեկն է, որ ասում է, չէ, կարա տղամարդկանց աղոթքին արգելք լինեն, չէ, ջերմակուր Աստվածաշնչում։ Չէ, ասում է, ընենց վարվեք ձեր կանանց հետ, որովհետև կինը կարա ձեր աղոթքին արգելք լինի, չէ, անդրադառնալ։ Աստվածաշնչը տղամարդկան շատ նուրբ սովորեցնում է, որ ենենում եք գործած կնոջ հետ ոնց վարվես։ Եվ որպես Աստծո արարածի։ Օրինակ Գիտես տղամարդկան զախողումներից մեկը իմ նկատառումով ինչն եմ նկատում։ Ինքը չի կարող հասկանալ այն ունակությունները, որ Աստված իրան ա տվել, կնոջը լրի ուրիշ բան ա տվել, ու շատ հաճախ պահանջում ա, այն որ ինքն ա անում, կինը պիտի անի։ Եվ ինչ ա լինում։ Զախողում, որովհետև եթե սա բաժակ լինելու համար ա, Ես ասեմ այ մարդ, ամանա, հիմ ես եկլերը պտի ես ավսեի մեջ դնենք, դնենք ես բաժակի մեջ, կարող ա դնեմ, բայց նպատակին չի ծաղեմ, ավելի պիտի փչանա, մարդիկ վերցնելու ճզնեն, լողոզեն պատերին, ես իմ ինչ անեն։ Լավ էր։ Հիմա մի օր ուզում ա, հետաքրքիր բան է, հավ ես փորագրություն եմ անում այդ վրա, տենց Ծաղոտքյան մասցի, դեր ասված ինչից այլ, որ մարդիկ երբեմն իրանց դիրքից են գնան, հետո տենց մեծ փորձություններ դժվարության մեջ ունենան, տենց ասված հետաքրքիր բան ցույց տվեց, ուրեմն դե մի տարբեր գործիքներ ունեմ, ամեն իրանց գործն ա անում, էլի, ասենք մեկը տաշելու ա, մեկը կտրելու ա, հիմա տենց հետաքրքիր ասված ինձ ասես քեզ, օրինակ ստեղծել եմ որպես կտրելու գործիք, որ ինչ-որ բան կտրես, ուզում ես դառնալ մեխ, կարա՞ս Սնա փորձի։ Տեսա որ իրական ման հնարին բան է, էլի։ Տենց մեղա է, այլ ոչ Աստված ցույց տու զորին կյանքը մեր կարա սխալներ, մյուս սխալներ կար, որ ես Աստված ինչի համար ինձ կանչել է, ինչի համար ինձ ստեղծել է, ես լրիվ հակառակ բան եմ ման։ Մտածում եմ թե այդ երևի Աստծո կամքն է։ Այդ ապքիր է, ես տենց ավոր կարա Աստված ցույց տու զոր։ Կարա ինձ թվա, որ ես ճիշտ եմ, բայց Եթե խնդրենք Աստված ցույց տա, մենք իրականում ճիշտ դերում ենք թե 100%։ Կամ Ամոսինը մենակ խոսքերով չի կարող ղեկավարել։ Օրինակ լինելով ու սովորեցնելով կարող ղեկավարել։ Հա։ Դու պատկերացնում ես Քրիստոսը մենակ խոսքերով մեզ բան ասեր։ Բայց զորության բան չաներ։ Հա։ Հա։ Երբեք է զորությունից։ Հարությունից խոսանք, ոնց որ ու հարություն չլինի էլի իրական։ Չէ, ինչի՞ մենակ հարությունը։ Արեք տերեք ասում, որ կյանք ունենակ ու ավելի։ Ես գնում հաղորդություն եմ վերցնում, օրինակ։ Իմ կարծիքով քրիստոնյան հաղորդություն վերցնելու երկու պարագա պիտի ունենա։ Մեկ, որ ես կյանքը զորացնեմ, ավելի առաջ գնամ, մեկ, ես մեղքից պարտվում եմ, գնամ վերցնեմ, որ ուժ կա մեջը, զորություն, ես մեղքին հաղթեմ, չէ՞։ Եվ ասում ասա քեզ քաղաքություն եւ ես գնամ վերցնեմ, կամ բան չկա, կամ էլ վերագրեմ, ես գործնական ոչ մի քայլ չեմ անում, Հիսուս բա ինչի զորություն չտվեց, Հիսուս տալիս ա, ես չեմ գործած, Ոնց որ գործնական գնում վերցնում են, այտենց գործնականը դի պայքար են որ։ Բայց ես հավատում եմ, որ լուրջ քրիստոնյաները, եթե լրջոր են մոտեցել են այս բանին, տեսնում են, դու ինչ որ մեղքի համար, օրինակ, ես գող եմ, հա, ուզում եմ մի եկլեր ձեզ ու չան տարածելն եմ, ու խիղճուս հանդիմանում ա, որ խի է, ամենքի մի ա, վեր դու երկու ա։ Հա, ոտք եմ անում էլի եմ, երկրորդ տանը։ Այ Աստված, ազատի էլի, ու եմ հաղորդություն եմ վերցնում, ձեռս գնում ա էկլերի հետևից, ես մի ձեռով քաշում հետևեմ։ Հլը մի վերցրու, հլը մի կերտենանք
երկու տեսնում ես, որ դու հաղթեցիր, ինչա, գործնականում դու քո վրա աշխատեցիր։ Դրա համար այն քրիստոնյաները, որ իրանց քրիստոնյա են հրճակում, ու կյանքի փոփոխություն չկա, իրենք պիտի նայեն, իրանք իրական հավատում են Աստծուն, թե իրանք գցել են այդ պատրանքների մեջ, թե հավատացյալ են։ Իրական հավատացյալը, ոնց որ իրական փրկիչը մինչև խաչի անարգմանը գնաց, իրական հավատացյալն է Աստծո պատվիրանների ճամփով մինչև վերջ կգնա, ամեն գնով ես Հիսուսին հասնեմ, ամեն գնով, ով ուզում է սևի։ Եվ էսրա կարևորությունն ինչու՞ն է, քանի ես չեմ գիտակցում, թե ինչ կարևորա, որ սկզբունքով ես պիտի Քրիստոսին հասնեմ, դա իմ երեխու չեմ փոխանցում, կուզես հավատա, կուզես մի հավատա, բայց Սուրբ գրքում բերեք տեղ, որ Աստված մեզ որպես ծնողներ արտոնություն ա տալիս, երեխուս ասում, դու որոշի, կարող ա երեխես որոշի, ես իր ազատ կամքի վրա բռնացողը չեմ, բայց ես նրան պիտի ապացուցեմ, որ էդի դու չընդունելով շատ մեծ բան ես կորցնում, կյանք ես կորցնում, դու հավիտենականությունը դնում ես, ոնց որ ամբողջ շրջանը, քանի կետերի շարան կլինի, մի փոքր հատվածի կետեր ես որոշում, ես երեխուս հրյալ պիտի ասեմ, գնա, իմ ու քո ճամփեն ուրիշը, ես ուրիշ ճամփա եմ ընկած գնում։ Եմ ակտի կարել աս հասկանալ, որ եսօրվա քրիստոնյայի պարտության պատճառը կարալի ընտանիքի մեջ ամուսնու կնոջ միջև պրոբլեմը, հենց քրիստոնյական կյանքը չհաղթելը։ Ամուսնացած քրիստոնյայի։ Այս խաոսային վիճակում այդ են մեկ մարմին, ամեկ միկովի վրա քաշեն, պարզավոր քայքայի։ Երեխեքը բա ինչի մեջ կնեն, նույն քաոսի։ Եվ այսօր քաոսից քաոս, ինչ որ քաոսային առարկաներ ենք տեղափոխում, քաոսային ընտանիք։ Ես գրեմ ասում ես, ընտանիքը կյանքի միջն ա բերքն ա, այդ ամենաամուր պահը, աստորեն հենց դիտավորը կյանրացնում։ Այո։ Իսկ զույգերի փոխհարաբերությունն էլի, ոնց որ այսքան խոսակցությունը տանում ա նրան, որ թե կինը, թե ամուսինը պիտի շատ լավ Սուրբ Գիրքի իմանան, ապրեն, ինչքան լավ իմանան, լավ ապրեն, այդքան ընտանիքը ամուր ա լինում, որովհետև այդ ճշմարտության հիմքով պիտի մենք իրար օրինակ ես մի բան ասեմ, ես ուզում եմ քրիստոնյա լինեմ առանց քրիստոնեության մասին իմանալու, կարամ, մինչև Աստված ինչի ասում, գիտություն ավելցրեք ձեր գիտության վրա, կամ այս 66 քանի 70 քանի գրքերը գրետը մեր ձեռը, 66 ճիշտ եմ խոսում, որ որի մեր գիտության վրա ավելացնենք ու տեսնենք, որտեղ եմ ես տկարած եմ, կամ տես էստեղ, որ ասմաքո ամեն երախայրից մի բան տուր Աստծո անունը, անկեղծ խոսենք, մենք ոտենց անում ենք, ես անձամ, գուցե շատերը իմ օր համար չարտահայտվեն, էն ինչ որ ես եմ ասում, ես ինչ տեսեն եմ ասում, ում ինչ պետք էր, կարող ա դա շատ թանգել բաներ, ուզում էր մարդու կարիքին հասնել, ոչ թե սենց շրջապատ ստեղծեմ, ես քեզ տամ դու ինձ, չէ, ինձ բանի երբեք չի գնացել, մարդուն պետք ա, թանգ ա, ինքը ունի, ոչ իշտա թողնա էր ունենա, այդ պահից դուրս կա, որս ենք ուտենց ապրում։ Հետո ճեմանքում, սենց քրիստոնյական ընտանիքում են երևի այդ խնդիրները ավելի շատ անում, որովհետև հասարակությունը քրիստոնյա չի, օրինակ աղջիկը եկել է ինքը տենց դաստիարակություն չի ստացել, ընդհանրենք ես էսի հիշում եմ էլի շատ էին ասում, ես փոքր էլ տենց մեջես տպավորվել է, ասում էր տեսնենք տղան է, քուչեքն են գալ չգի դեմ ինձ հետ, որ ուզում էին հավաքեն, ասում նա կնիկ բերենց, նա պսակենք, որտուն բեր է, այս միտքը կարմեջտ է, որ ասենք արդեն իրա գիտեն, որ կանայի կնենց են, որ
ընտանիքը կպահպանեն, կբերեն։ Կամել ամուսնանա խելքի կգա, որ գիտի ընտանիք ունի, բան, թե իր ֆելոկ կարան է դիանը, որտեղ բայց հիմա այդ ինչի փրկում։ Հաստիրակում է այդ կանաց։ Հիմա հակառակը քրիստոնյական է, միշտ գիտեն արխային է։ Իրաց թամարտի քուչը կնդրած չեն ելի, արխային են ու անընդհատ բրթում են։ Դեպի հա, իսկականից, դա դեպի, դա դեպի քուչը։ Եթե նա անում է, ես հակառակն եմ գործադրում, ես արդեն իմ կյանքով ապացուցում եմ, որ այդ վերիսորության տանջում եմ։ Հոբիտին է, ամո ջան, որ դիրքը երկու դիրք կա, կինը պետք է օգնական լինի, հա, հակառակը ինքը էլ կոմից է բրդում, որ ընտանիքի կյանքից դուրս հանես, դու դիմադրում ես, որ ընտանիքի կյանքի մեջ ես, այսինքն հակառակը պետք է կինը քաշող հանգամանքն ունի, ումբերող ունի Եսի վիճակների վրա դրելա, որ աստո աչքին շատ գարշելի է, շատ գարշելի։ Լինի կինը, որ շահարկում է ամուսնուն, լինի ամուսինը, որ շահարկում է կնոջը, հավատացեք նույն ծանր հանցագործությունը, նույն ծանր, որովհետև երկու դեպքում է հանգուցակետը այնա, որ մարդը աստո չի ենթարկվում, համաձայն եք, ես ու դեմ ուզում եմ գործել, առավել վտանգավոր ու ծանր հանցանքը, երբ իմ մարմնի կեսի դեմ եմ էլ բանը ծավալում, գործունեությունը։ Սոր դու քո դեմ հելն ես։ Հա, հա, իսկ տեսեք, եթե կին ու տղամարդ ես գիտակցությամբ աշխատեն, որ տերը տեսնում է, տերը պիտի վարձատրի, տերը պիտի դատի, տերը պիտի գնահատի, ինչ մեծ արդյունքներ կլինեն։ Այսօր ինչի հասարակությունը, տես նախկի քրիստոնեությունը դաստիարակեց հասարակություն, օրինակ, մեզ թվում է, թե խեղճ ու կրակ հասարակությունների հետ են գործ ունեցել։ Հռոմեական կայսրությունը ամենահզոր կայսրությունն էր, չէ՞։ Հանկարծ հռոմեական կայսրության բնակիչները, լինի վերնախավ, միջնախավ, ստորադաս, որոշում են պետք քրիստոնեությունը հաղթի իրենց երկրում, քրիստոնյա պետություն դառնա։ Երբ հիմա մենք ասում ենք զորքը նախագահի կողմը, միլիցիան նրա ձեռը, բայց ժամանակում ձեռն էր, կայսրի ձեռը չէր, բայց ոնց հաղթեցին, իրենք ուզեցան աստծո վերո դիրը, աստված էլ օրհնեց, բոլորը կանգնին, ունևոր, չունևոր, բարձր խավ, ցածր խավ, ասին թողեքի լինի գերիշխողը։ Ասում է Քլինտոնի ժամանակ, այս բանը ես շատ եմ գրկնում, զալեկը չտանեմ, երբ որոշում էին, որ ամերիկյան պետությունը լինի քրիստոնեական հիմքի վրա հաստատված պետություն, Քլինտոնի ժամանակ է եղել, չէ՞։ Քլինտոն ասեց Լինկոլնի ժամանակ։ Լինկոլնի հետո անդրադարձա, ես ուրիշ բան եմ ասում։ Բանը, ուրեմն մտածել են, որ մեջները գեր միլիարդատեր մեկը կա, ով հուժարանա, չհուժարանա,
Ամերիկայի կեսը սրանց էր, այս էլ պետի հոժարանա։ Եվ որ այդ ծուցակը չի վերցնում առաջիներից մեկ էիտ մարդը, ստորագրում, սաշրը վարած ենց ուսմ են դու, այո ասմա ես իմ ունեցվածկը իմ սերունդներին չի կարապահի, բայց կարգը կանոնն ու օրենքը իմ սերունդներին ամուր կպահի։ Սեփական աստղադիտարանն ա նվիրում Ամերիկայի պետությանը։ Վաշինգտոնում իր առանձնատունը այդ մեծահարուստը, հա, այդ մեծահարուստը այնպես նվերներ ա տալիս այս նորաստեղծ ամերիկյան պետությանը, որ սա մտածում է, չէ, էսի գտի հակառակը, ոսեսի ասում է, չէ, իմ սերունդների օրենքը ամրություն կտա, ունեցվածքը չի տա։ Այդ դեկլարացիան բանը այդ ժամանակ են գրում, այո, այո։ Եվ մի տեղ կա Վաշինգտոնում, սենսյուները, եվ ես Աբրահամ Լինկոլնը ինչա կաննեց է Ամերիկային, Վաշինգտոնը ինչա կաննեց է նախագահների խոսքերը, բոլորի խոսքերը ու շատ Սուրբ Գրային, եվ ես Վաշինգտոնը շատ հայտնի գեներալ է, շատ պատերազմներում բանանով, միշտ ինքը հասարակ զինվորի հետ ծառայել է, ու մեկը չի իմացե, զինվորը որնա գեներալը, որը մենակ բոյով են տարբերել, ինչ-որ լոլոս բոյան է։ Հա, ու այդ Վաշինգտոնի տուն թանգարանը մենք գնացինք, պահպանել են ընտենց, ուրեմը դրա ծառաների, այդ քնելատեղեր էլ, այդ ստրուկների, ոնց ասեմ, մի տասես կան հողամասուտում, պատկերացրեք էտ իրա ստրուկների քնելատեղնը, այդ հեկտարներով հողերը բանը, ու այս մարդիկ էս ծաղ դրել եմ պետությանը։ Սուրջ բանը հետի պետությանը։ Իրանց կամքով չէ։ Բան։ Բայց իրանց կամքով, չէ։ Մենք պիտի թույլ տանք, որ աստու կամքը մեր մեջ իշխի, համաձայն եմ քո ասածին, բայց այս մարդիկ ինչով հաղթեցին, որ կարողացան լինել իմ ոչինչը, որ աստու զորությունը գա իրանց օգտագործի։ Իսկ այսօր մենք մի բան ենք և աստու զորությունը մեր հետ կործ չունը։ Գնա աստման, բայց ինչ հատ, ես մի բան ասեմ, օրինակ ուզեմ չուզեմ շատ եմ դես ու դեն գնում, որը մի ունևորի պուրպուլակ կամ կուշակար ենք տեմ, է տարածների չի։ Այդը ժամանակալ է բանում է, այդ ինչ է տարում է, կողում ենք մեզ, որ գնակ ջուր խմենք։ Դնա համար մեր տերը մեզ շատ, ոնց ասեմ, գեր ոսկ է միջինաբան արել, ինչ դուր մեր ամեն օրյա հացը, շատ լուրջ բան է։ Այս դարը այդ դարն է, ջերմաքուր էսօր, շատ լավ ես լինում սպանում են, շատ վատ ես լինում բանատեղ չեն դնում, Աստծո միջինով ապրելուս լավը չկա էսօր։ Միշտ ատենց է է։ Հետի Աստծո միջինն է իմ ասաց էլ հետը։ Ոնց որ Աստո խոսքն է ասում։ Աստո միջինները հարաբերական չեն, հիմնավորված միջինները։ Այդ միջինի մեջից են մարդիկ շատը սխալում, եթե նա արդեն հանարավորություն անանը մի քիչ բարձրանա, որից էլ ագահությունը իրան դուրս ձեռքում։ Բայց հենց այդ է, որ դու Աստծո բարձրանաս, ինչի պետք է ագահանաս, եթե Աստված է քեզ բարձրացնում կամ այդ հարստությունը Աստված է տալի, դե ոնց, ոնց չիմանաս։ Ամեն մարդ գիտի իրանով է բարձրացնում։ Իմ ուզում է սպիտակում ուզում ես բարձրանա, որ ուրեմն ժամանակն է։ Ոնց։ Իրավ է դա։ Լավ։ Դե մաշա ժամանակ է ուժը, բայց զանը չի տերում, որտեղ կարող սխան օգտագործը։ Ուժ կարելի փողը իրական։ Դա է ամեն ինչը։ Անունը Հետել աչիշտ, որ երի տասարդական հովերը կեզ աչուցախ տանեն։ Հա։
Եթե 23 տարեկան ունեմ ազգային ժողովի դեպուտատ, ես նշանակում եմ այդ ազգային ժողովը պետք է վերից բառը։ Ո՞վ է լինում, որ ասում է հորս մեջ կճկուտիցս բառը, չէ՞, Ռոբովամը։ Ջահել, ջահել, հա։ 23 տարեկան եմ միゃ։ Հիմա այդ օրնակս մա։ Այո, լուրջ, ասում դպրոցի դիրեկտոր, այդ մակարդակի եմ ես ասում, չեմ ասում գող։ Հարգա մի քիչ բան ավտարիտետ է հիմա, ասում ես հասա մտածեմ պետք է գող եմ։ Դպրոցի դիրեկտոր, 23 տարեկան ասում ես սրապես ձեր համակում խելացի մարդ չկա։ Հիմա ո՞րն է անխել, 23 տարեկան թրճակով։ Դա որ անդրում մոտ է մի քայս ասում։ Շատ, ես հաստն եմ ասում, ես ուտիս չօրինեց այդ բանը։ Այդ դրում է ազգային մտածողություն, մեզնից սկսած ոչ մեկը չունեն։ Ազգի համար մտածեն, պետական մտածողություն։ Որ շեշտեցիք Ամերիկա, Ամերիկայի բոմժը, որ այն ուսորտի մոտ է քնում, իր պետության հասցեին բան ասած կոկորտը կկրծի։ Այո։ Այսօր մեզնից ամեն մեկը մեր ռեկավարից սկսած փնովելու։ Ասում ենք, ես ինչ պետությունը, ոնց որ այդ պետությունը մեր չի։